Դպրոցում մեկ դասաժամի տևողությունը 45 րոպե է, երեխաների թիվն ավելի քան 30։ Արդյոք հնարավոր է այս պայմաններում որակյալ կրթություն ապահովել։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը բազմիցս անդրադարձել է այս թեմային։ Դպրոցական կրթության համար կազմվել ու կազմվում են բավականին համընդհանուր ծրագրեր, որոնք բավականաչափ համապատասխանում են աշակերտներից յուրաքանչյուրին։ Սա գերատեսչության դիտարկումն է։ Մինչ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը խոստանում է, որ տարիներ հետո բուհ ընդունվելիս կրկնուսույցի անհրաժեշտություն չի լինի, պարզվում է, որ դպրոցի տված գիտելիքները նույնիսկ աշակերտների համար բավարար չեն։ Իրավիճակի վերլուծությունը տանում է փակուղի հարցերը շատ են. թերի կրթություն, թե ծնողի բաց թողում, ինչու են ծնողները դիմում կրկնուսույցների օգնությանը։ Կրթության փորձագետ Հասմիկ Կյուրեղյանը մի քանի պատճառ է առանձնացնում։ Կան բալիկներ, որ օրինակ չեն հասցնում դպրոցում իրենց հանձնարարված դասերն անել, ծնողները դիմում են կրկնուսույցների օգնությանը, երբեմն ծնողները իրենց զբաղված են, չեն հասցնում այդ ամենով զբաղվել, դա տարբերակներից մեկն է։ Մյուս տարբերակը, որ երեխան օրինակ այդ առարկան ուզում է ավելի խորապես ուսումնասիրի, իսկ դպրոցում ֆորմալ կրթությունը անհատականացված մոդելների վրա չէ, այսինքն ընդհանուր է բոլորի համար, որ հասանելի լինի, իրենց ծնողները եւս դիմում են կրկնուսույցների։ Փորձագետը վստահեցնում է, միայն Հայաստանում չէ այդպես, այն բոլոր կրթական համակարգերում, որտեղ կա մրցակցություն եւ ֆորմալ կրթությունը մի փոքր թերանում է, առաջ է գալիս տվերային կրթության կրկնուսույցի մոտ լրացուցիչ պարապմունքների հաճախելու կարիքը։ Հանրակրթական ուսումնական հաստատություններ որոշ առարկաներ բավարար խտությամբ չեն ուսումնասիրվում, նախ սահմանափակ դասաժամերի և ինչու չէ նաև անհատական մոտեցման բացակայության հետևանքով։ Այն համակարգերը, որտեղ ֆորմալ կրթությունը դպրոցական հիմնված է առավել անհատական մոտեցման, երբ որ ամեն երեխայի սովորելու արագությունը, ընկալման արագությունը հաշվի առնված, այդ համակարգերում չկա կրկնուսուցման, գրեթե չկա կրկնուսուցման համակարգ, օրինակ Ֆինլանդիան, հա, բայց մնացած են համակարգերում, որտեղ մրցակցությունը շատ է եւ պես բոլոր ծնողները ցանկանում են իրենց երեխաներին անպայման դավագույն բուհերը ընդունվեն, ապա այդ համակարգերում այդ ինդուստրիան շատ-շատ զարգանում է։ Եթե ծնողը ցանկանում է երեխային հավելյալ պարապմունքների տանել, որպեսզի կրթության արմատներն ավելի խորը լինեն, սա հարցի մյուս կողմն է, բայց շատ դեպքերում ծնողը ստիպված է գնում այս քայլին, քանի որ երեխան դպրոցից չի ստանում գիտելիքների անհրաժեշտ պաշարը։ Ծրագրերն էլ ընդհանուր նպաստում են դրան, որ աշակերտները սովորեն անգիր, վելուցություն շատ քիչ անեն, իսկ ավելի այդպես ընդունելության քննությունների ժամանակ, հատկապես եթե կան երեխաներ, որ ուզում են արտերկրում սովորեն, այդ դեպքում շատ ավելի հավելյալ պարապմունքներ են իրենց պետք, քան այն, ինչ որ իրենք դպրոցում ստանում են։ Քանի լեզու գիտես, այնքան մարդ ես։ Հայտնի ժողովրդական խոսքն այս ուսումնական տարում արժե զրկվեց։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը որոշեց, դպրոցներում օտար լեզուները պետք է դասավանդվեն շաբաթական 2 անգամ, 1 դասաժամ կրճատվեց։ So Lilith, do you love music? Yes, I like music. Էլթա Ակադեմիան TOEFL միջազգային քննության պատրաստման դասընթացներ է իրականացնում։ Այստեղ հաճախում են եւ բուհ ընդունվելու ցանկություն ունեցողներ եւ միջին դպրոցի աշակերտներ։ Դպրոցի հասակների շրջանում, հատկապես վերջերս, նկատվել է ել ավելի մեծ հետաքրքրասիրություն դեպի հատկապես օտար լեզվի ուսուցումը, ուրախությամբ կարող եմ նշել, ել ավելի գնահատելի է, քանի որ մեծացել է ծնողների կարևորումը, արժևորումը ոչ միայն կրթության, հատկապես օտար լեզվի ուսուցման հարցում։ Ծնողները անգամ դպրոցահասակ տարիքից իրենց երեխաներին ուղարկում են կրկնուսույցների մոտ, ել ավելի զարգացնելու իրենց անգլերենի հիմքերը։ Հարցին, ինչու է հատկապես անգլերենը բարդ տրվում դպրոցականներին, մասնագետը պատասխանում է։ Առաջին գործոնը կանում են նրանում, որ 30-ից 35 աշակերտներ են մեկ դասարանում, և դա ուսուցչի համար իսկապես դժվարեցնում է անհատական մոտեցում ցուցաբերելը, մյուսը ժամաքանակն է, այսինքն 45 րոպեում անհնար է 30 և 35 հոգանոց դասարան կառավարել և փորձել էֆեկտիվ անգլերենը մատուցել։ Մեզ մոտ աշակերտների թիվը պետք է լինի 10, չգերազանցի 10, որը դարձնում է միջավայրը դասա պրոցեսը ավելի ուսանելի, կենսունակ,
Եվ դասաժամը 1 ժամից 1.5 ժամ կախված արդեն տարիքից։ Դասագրքերի ճիշտ ընտրությունից մինչև դասավանդման հստակ մշակված մեթոդիկա։ Կրթության որակը բարելավելու այն առավել արդյունավետ դարձնելու գործոնները տարբեր են։ Միայն թե ուշացած որոշումներն ու վրիպումները կարող են ճակատագրական լինել սերունդների համար։ Դասավանդվող առարկայի թեմատիկ պլան, էլեկտրոնային մատյաններ ու տարատեսակ այլ պահանջներ։ Կրթական բարեփոխումներն ուսուցիչների գերծանրաբեռնվածության պատճառ են դարձել։ Անհերքելի փաստ է, որ այս հանգամանքը ևս բացասական է ազդում երեխաների կրթության որակի վրա։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Բեն Անտոնյան, Արմալուր։